Molte tende a non ricordare perché di me ha un calore che era da poco. Anche se si tratta di un lavoro di una sola carriera, pare che la si chiede poter avere un lavoro, e se si tratta di un lavoro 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 di անարդանության ճակատին։ Կանձի իմ երկու հայրենիքը տարապում է անարդանության ճիրաններում։ Պետությունը և իշխանությունները երկիրը կործանվում են անարդանության վերանքով։ Մեր պետության սահմանները կրանում են անարդանության վերանքով։ Ես որպես կատավոր անարդարության ճակատին կնդակարը։ Եթե կար այս հանիչի ունեքը որը կգտնի, որ հեղափոխությունները լինում են խաղաք, որը մետար մանկամիտ է։ Եթե կար մեկը որ կմտածի, որ առան ունեքի հնարավոր է հեղափոխություն, դա ուրեմն իր կարծիքով տկարամիտ է։ Բայց ես տարիներ ծախսմյացել առաջ ասել եմ, որ աշխարհի ամենամեծ զենքը դա մեր միասնությունն է։ Աշխարհի ամենաանվնար զենքը դա միասնությունն է։ Տարիներ առաջ ես հայտարարել եմ, որ այն ես ուզում եմ դառնալ այդ սիրուն մեր անձ, որի համար մենք երկու տարի առաջ սահման տվել ենք Սինանի այս կայքին։ Եվ այդ մեդալը մենք դառնալ ժողովրդի միասնությունը ամենամեծ ձեռք հանդիսացավ և ձեռք ունեցավ այս իրավիճակը, ինչին մենք ականատեսանք։ Մենք դուրս ենք եկել ապստամբելու մեր ժողովրդի բարօրության, մեր ժողովրդի սխլված իշխանությունը ետ բերելու համար, որ ինչ որ արդեն մեզ հաջողել է։ Փոխվել է իրավիճակը, բայց այսօր մեր ապստամբելից որպես դատավարության բանտ անում են ձեզի քրիաշով։ Այն ինչին ես ապրանցես եմ լինում, որպես արդարության մանտի, որոդը կրկրում է, այդ սիրում մելանի համար թապվեցին այդպիսի տաների արյուն որով մենք չենք խնայում։ Այստեղ մեղադրով տաների Վիլյան Արմենին է, Սմբատին է։ Մեղադրում են այդպիսի անձանքների մեջ, որոնք բացասական կապչում են։ Հեղափոխության ժամանակ դա բնորոշ է, բայց քանի որ մեզ որպես ապստամբներ չեն ներկայացնում, այստեղ պետք է իրենը տարանջատեն։ Շատ հանկարծ մարդիկ են գալիս, գրավ են դնում, չգիտեմ, պատմական մարդիկ, բայց ես այսօր ոչինչ չունեմ գրավ դնելու, դնում եմ իմ 30 տարվա արժանապատվությունը, իմ ֆիդերական պատիվը, իմ սպայական կոչումը, իմ մարդական խաչը, որը հանգում են պետությանը իշ իշխանությանը, իշ ախտարության իմ երկիտ իմ ժողովրդի։ Դրում եմ նաև իմ տարի ալիմը, էն կերը ալիմը, որը կապվեց երկրից կենաստարը ջրելու համար։ Այս դարիչում են նստատ բատահատատ այդ կրագոցի իման երևույթների մանդին, մեզ տասնատարերից, որոնց համատան միջոտը փոխել եք դուր։ Պատահատատ կրագոցով վերջից վիրավորված մարդը, որ հետագայ արյան բարակումով մահատան։ Այս մեր արդարադարությունը ես չեմ ուզում անարդարության ճանապարհով դուրս գամ նորի ճանապարհ։ Մանավան, որ մեզ այսօր հրահանված է կերպիչին վերջ։ Վերջապես ունեցած մի իշխանություն, որ պիտի ասի կերպիչին վերջ։ Ես չեմ կարող տոնել անգերատիկը, մեր սահմանների վիրատնաճյուրս մենք էլ։ Այդ պատահական ծրագրի հերինակը իմ մատակամենքեր, իմ ժողովրդ Էդվարդ Տեհնորյանն է, որի համար պատրաստվում է Արմեն Վիլյանը։ Դեպքը պատահական է, չգիտեմ, բացելու խնդիր դրա հիմնակ է։ Մեզ հերինգեր Մխիթար Ավետիսյանն է։ Այստեղ ոչ որ ասում է անվտանգությունը լսված և հետաձգված չէ ստանձված է մեզ վրա, որպես բաց հիմնավորում են մեզ այդ ամեն ինչը։ Տաների խաթարման միջոցը փոխված է, որը պիտի դուրս գա, ինչ շատ
պետության եւ արտահանության։ Որովհետեւ կտրում են պետությունները կողքանում են ոչ թե ցանկանում, այլ երկրի արտահանության բացակայության պատճառով։ Իմ երկու հայրենիքը անարտահանության ճիրաններում են։ Ես որպես ազատամարտի մարտահրավերում երբեք զինվոր թողած չկամ։ Արտահանության համար առաջել եմ։ Եթե ես իմ երկրի և իմ ժողովրդի զինվոր եմ, որի նաև այդ պաշտոնը հանել եմ իմ տղայի, հանում իմ ժողովրդի գորիչան և ազնվական գորիչանը ներողություն ապրելու համար, արդար ապրելու։ Ուտիկ ձերը տեսնում եք ձերում բերել համարտադրությունը մեր երկրում։ Այսօր մեր բախտ է վիճակված վերականգնել այս արդարությունը։ Ես ընդհանրապես որպես առաջին պարոն Մարկյան խնդրում եմ վերականգնեք արդարությունը։ Եվ ես պատրաստ եմ ձեզ հիանում եմ նույնիսկ դիմել պարոն դատավոր պարոն, որը դուք կվաստակեք։ Այսօր այդ վաստակելու իրավունքը անհատական ճակատից ընդդակահանելու իրավունքը պետությունը վստահել է ձեզ։ Ինձևս հայ ժողովրդի, ինձևս իմ սիրելի ընկերների խնդրում, պահանջում և որդորում եմ, որպես հրամանատար ես նշանակում եմ ձեզ այդ դիսկում ճիշտ ընդդակահանելու համար։ Այս է արդարությունը, այս է պահանջում արդարությունը։ Ես չեմ կարող բացատրել, բոլորը գնել բացի չեմ կմնալ անարդարության հետ մեկ տեղ։ Այսօր ազատությունը ցանկությունը գտնվում է վտանգավոր իրավիճակում, պարոն Մարկյան, մենք բոլորս այս երկրին պետք ենք։ Անարդարության վերականգնման դեպքում, ազատության վերականգնման դեպքում հաղթանակները, եթե դուք ձեր ապահովել եք դաս, սահմանի ես Նախիջևանը կփռեմ ձեր ոտքերի տակ։ Դուք այստեղ եք պետք, մեկ անգամ ևս խնդրում եմ, ես սա ասում եմ որպես զինվոր և ոչ դրամատար։ Պետության Գրիգորյանն եմ, այդպես է հրիտարանության, այդպես է այդ առորդունը ձեզ լսեցի։